Երկում սարեր ու ճանապար, արջևում երկու տարի դժվար, թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար. Զինվորներ ենք մենք, կայլում ենք վսա, ու չենք նանջում, չե որ հայրենիքը մեր մեզ նով է հպար. Մեզ նոմ է կանգուն, զինվորներ ենք մենք, տոգուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար. Համբարձում, հետը հրես անորվանին նայի։ Ուշեղ ձյաջա, պարոնչ բաղդասան ճան, մենք եկուս կուկանք ձերտում, պատրաստություն տեսեք, խնամի ենք։ Իմանը վարուժը։ Իմանը ձյաննը։ Վիկա, արևիք, էլեն։ Հրա, բայց իսկականից դու կայպո ես, դե։ Please forgive me, no, no, what I do. Չի շեցիր, սուպեր վարուշն աս թարի։ Դմ, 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 գնացինք։ Հշտուն, դու մնա ապեր։ Աղպեր, դու մնա Հշտուն ճան, մնաստը մենք եթին նա։ Հո կրիվը իմ կրիվն ա, ուստե մեկը չկա, որ կար ասի, որ կո աչկի վերևը ունկա, ունկա, գնաց Ասես թոր ռուշտում են չխոսա էլ, իթե չէ գիտես։ Թե մայա։ Մելոճը լենենց էին բախեց է, ջիգեր ճան, որ կո աղանուն էր տվեցի, չէ, չորաց են մի անգամից, ա։ Կանակնի կաղում։ Մելոճը հետը տլնեմ էլի։ Մետի կեր պակասոր դու իմ հետը սեղնեիր։ Մելոճը դե չնելվայնան ես, ջիգեր ճան, ապեր դրանք ովքեր են, որ կո առողջությունը իրաց պատճառով փչանա։ Ինչ են ուզում ինք, ես իտամ սատկը ծնեմ։ Հացի մելուջ։ Հավայ։ Հարուշ, ուսանող տեղեքին ինչի գիղեր, ես մեր վաշտը։ Հանենց ասենք ում պատի ուղարգեի։ Ինչի դու չիտես ում ուղարգեիր։ Ես պտի կեզիս եմ ում ուղարգեիր։ Աղջիկներինք պայս տեղեքին ղերգում ես մեր վաշտ։ Ոչ մեկ էլ աղջիկերքին չի պայի մեր վաշտում, աղջիկերքը մնացել են մեր վաշտում, տղեքը եկել են ձեր վաշտ։ Մակար, Վարուշի տեղեքին ուղարգել են մեր վաշտ, յանիմ աղջիկներին է Վարդանյանն է պայեց ձեր վաշտ, հետենց չի եղե։ Ասենք կտենց ա, հետո։ Հետե ասենք կտենց ա, մյադմ ասենք, դրա համար պատասխան պդի տաս։ Հոպլը, ես իմ թեմանա, Հշտուն, Հշտուն, գնաց։ Ով է լինել իր մախպոր տեղը հաստատ տենց կանել, մոտիկ են էլ էլ էտ աղջիկ էքը մեր Վարուժի հետ, մի քանի րոպե, մի քանի գունա, որ Վարդյանը իրար հետ են անցկացել հիշեր հին օրերը։ Ես ով եծո։ Իմ նախադասության սկզբից երկու անգամ ասեցի, Հշտուն։ Ապե ինքը տենց ա խոսում։ Հիմա պատկերացրիր ոնց ա եղել, հիմա պատկերացրիր էտ աղջիկ էքը խիչ են եկել։ Վարուժ, այդ տղեկնձի լարի ուրիշ ձևի են ներկայացրել, մոտիկության պահով ինձ հեշմարդ հեշպան չի սել։ Այդ տղեկը մի քանի հոգի են եղե, իսկ ճիշտը մի հատա, մի հատա, ու այդ ճիշտը իմ բերանից դուս եկացնա, եկացնա։ Նսեցում, կամ նորմալ խոսա, եթե չես կերնա նորմալ խոսա, սցենըդ կդրե տեղիդ կայնի։ Քեզ ոնց որ սկզբից ասեցին, որ ես իմ նորմալ ձևն ա, ու նորմալ ես իմ խոսելա ձևն ա։ Նսեցում, ես մար նորմալ ենց, իմար նորմալ չէ, հետը սոր կխոսաս ես ձերները դիկցրա։ Դու գորում ես մի տղու վրա, ով ոչ մեկին չի թուլտա, որ իրա վրա գորա։ Ձերները դլեցո։ Արա բրբրտել ես որսա։ Արա դու ենքոն վապշե, ծո ես չեմ չոգե կայվավատ կեղնի։ Արա լև ես ինչ ես խոսում։ Ես իս ձևը, կայնաց հետ խոսում ենք բրբրտում ես, ա։ Արի ստեղ իշկականից կսեմ ինք։ Մակար ենք պիտորդին է, դուրս եկան։
տեղ է կդե, հա կարի վենելու։ Լարեք ես կում։ Վերջը, ուրեմն այդ ամեն ինչը սելով Վարուժնիցի վիրավորել է, ու մի ադիկ-ադիկ դեր համար պետի պատասխան տա։ Ես արդեն ասվել այդ ամեն ինչը ոնց է եղել։ Հելը մի հատ մեզ է, ինչ է եղել։ Վա, Մարին մեր հետ սեղան չի նստելու։ Մարին այդ վերջերս շատ վատալտում։ Տրամադրություն չունի։ Ինչի՞։ Չգիտեմ։ Չես ուտում։ Կարել է, հա՞։ Հա։ Ես ինչ ես կարդում։ Գիտեմ ու պասան։ Գիտեմ ու պասանը պետք է որ Ախորժակ չփագի, չէ՞։ Արի գնանք միասին հաց ուտելու։ Ես կերել եմ, չեմ ուզում։ Մարի, մինչև երբ ես քեզ են սպայելու։ Դու գիտես, որ էդ ինձ դուր չի գալիս։ Ես ուզում եմ, որ մեր տանը միշտ կարգ ու կանոն լինի։ Եթե սեղան ենք նստում, ուրեմն պետք է միասին նստենք։ Ինչպես միշտ է եղել։ Ես ինձ վատ եմ զգում։ Կկալյա քնեմ։ Մարի, եթե ես քո դեմ արգելքներ եմ դնում, ես անում եմ դա քո համար։ Ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես, որ քո կայացրած ամեն մի որոշում լինի մտածված և լինի ժամանակին։ Դու հասկանում ես, թե ես ինչ եմ ասում։ Հիմա քո սովորելու ժամանակ։ Հապ սխալ պանես էրի։ Դու նա միշտ եմ սխալ արայի։ Հելքս ինչտ եմ սխալ էրի։ Իսկ անվաղ չջոգիր, հա։ Այդ տեղեքին ինչ ես խերգե չորորդ պաշտ։ Իրավորական պանես էրի։ Վաղտը պել էլի էրը ռշտունը։ Սդերի մաման լացը ծերել է, ինչ խես է Յանի Վարուժը ծանոտ էր է, հայ այդ աղջիկներին։ Դե պահա չկործրեցի ասելիքս ասեցի, բայց որ խորանում ես ասելիքիս մեզ ճշմարտություն կա, Վարուժը այդ աղջիկների այդ մոտիկ կա, մոտիկ կա։ Որտեվ իկա ամենա սուպեր Վարուժը, Վարուժը, Նանայ, Նայ, Ե, Վարդանյան, ինչ ասել, ինչ ասել։ Հելը մի ռոպե տղեք, 2011 թիվ, երկրորդ վաշտ, ռշտուն, հա, պրինցիպի կարա լինի։ Չանիդ վերնիմ, կարևորը պերնես, չէ։ Ձեզ ինչ ուրախ ծառայություն կեզիք սպասվի մինաշ չան։
Sen minası çömür de hangiş mi ne ne insan? Mis sarıcılı terim kapçırılı itiraz. Asa karımek zezano var ekeli. Ha. İş hortu çe. Esik spes kim tavına? Sen anitse de uşağa gara uşağa giyet. Ritanem xorana. Nur çöğün umet gözüme. Մի հատ ուրախ լուր ունեմ ձեր համար։ Համ ձեր համար ուրախ, համ իմ համար։ Կարո՞ղ ես զորացրվում ենք։ Երանի չես։ Հրամանատարը մի հատ արձակուրդ ա տվել մեր Վաշտին։ Ընձի, պարոն Վարդանյան։ Քեզ չէ, Վաշտին։ Հայ, բայց ոչ կալի պարոն Վարդանյան, մենք օգուսկով հավես գնանք, հա։ Դե մի հոգի ա գնալու։ Ով որ լավ կդրսևորին, այլ կգնա։ Պարոն Վարդանյան, իսկ երբանից այդ արձակուրդը ուժի մեջ մտնում։ Վաղվանից, այսինքն վաղվանից խոհակ կլնի, թե ով ա գնալու ունես, որ ձեզ տենամ։ Ասեցի ներս մարդ չկա, քանի մարդ չկա մտեմ մի քիչ մաքրություն բարանեմ, ես զրփեմ։ Մալադե ջանշան, մալադե։ Պարոն Մարդարյան, ձեր մի քիչ բարձացնեք վերև։ Օ՜յ, օբրե, կա պարոն Մարդարյան, սա։ Ես երեք է համակրելս նրան, այդ ինչ փոշի ադրի այ մարդ։ Ինչ ինչ արա է։ Հա, ջանշան, ուրեմն այս ուսապարկերը արկղները իջացնում ես, տախտակները լավ մաքրում ես ու նույնիսկ դասարան տեղը։ Հա, բայց պարոն Վարդանյան, այդ ես երոր եմ ստե մաքրտե։ Բայց որ ասում եք հարց չկա, պարոն Վարդանյան, մի հատ էլ հեսա կմաքրեմ։ Պրիկաս, ես պրիկաս, պարոն Վարդանյան, հեսա սաղ կանեմ քեզ մոտ։ Հա, դե սկսի։ Հա, ես էս իշ կրակը գցեցի ինձ արա։ Ես ավելը քեզ սենց հոգի հարազատ, հա՞։ Դե պարոն Վարդանյան, մոտս եմ պահում, որ հանգարց ինչ որ միտեղ կեղտոտվի, միանգամից անեմ ավլեմ, էլի, վայ։ Ախր այ քաջիկ ջան, դու լե նոր ես եկել ծառայության, օդպուսկը քեզ համար, լե շուտ ա։ Հենց որ այդ ավելը հանի, հանի, իզու տեղ մի դիտե։ Savay. Նա ինչ ես անում, ուրբան քեզ ապեր։ Ես սաղ ես ուսապարկերը լրիվ իջտում ես գետին ապեր, են յաշիկները բարձում ես տակերը լրիվ մաքրում, թապում ես, հա, ես ինտեղը, թե ընշարը մեզ նորից տեղը, դա բայց ավոտան։ Ոնց, ես մենակս պտի անեմ։ Ինչի ես տե չեմ արա, որ դու մենակ անես։ Հլը մի ռոպե, բայց էտ ով ասե կամ որ գրքում ա գրած, որ ես ես գործը պտի անեմ, այ։ Հարա իշ գիրք, հոդու դոքտոր պրոֆեսոր չես, հարա, ես ինչ ես ասում, այա, ոտպուշ չես ուզում, հարա։ Ավոր ուզում եմ ինչ, Վարդանյանը ասեց քեզ շուտը։ Յա։ Չէ, ապեր դու սենց ավելանելով ոտպուշ չես էտա, ավելավա դու քո համար սենց դիր հավեսին տեղը տեղին, քեզի անայդոտ պապելով բանով սենց քո համար դասավորի դզի պչի ես ագալիս եմ, նոր։ Ես դες չեմ խաղում։ Վայ։ Ապա իմ ջոգելով այդ օտպուսքը ինձ է տալու։ Էդ ինչի՞ս ջոգիր։ Այսօր ինքը ցայվել է։ Չէ, ցայվելու համար չեմ ասում։
Ներկուս զգում եմ էլի, որ ինձ ատամ է տոպուս։ Ես է ներկուս դու արտակուս զգում եմ, որ քո ներկուս դի հետ ինչ-որ բան են չի, պճացել է ոնցով։ Մի ուժելի չպատկերացրիք, որ դու ոտպուս կնյակի իմնա։ Հետ ոնց է կոնը, որ։ Ես էտ արդեն վեկալել եմ, մտքումս իմն եմ սարք է, հեսը կիրականասնեմ։ Մախո կարվա դու կաշպիրովսկու շկորան ես ասել։ Ես իմ ձևերը ունեմ, մինաշ ճատ։ Մխո ճան, եստեղ կու փողեր են ջնցի։ Կամանդիլ մենակ փողով չի, որ մարդը կավրի, բանյա տշկաներներ են կարևոր։ Ես ագնեմ Վարդանյանից վեկալ եմ տեսեք։ Վարդանյանն էլ տվես, դու խաբար չէ եղար։ Վարդանյանի ֆազերը հիմիկը գցե։ Պարոնով գետասման շարքային համարձումանը ներկայացրել ձեր անունով։ Բայց ես քեզ չեմ էլ կաչեր։ Բայց պարոն Վարդանյան, ինձ կարակ ինչ որ հանձնարարություն տակ կատարեմ։ Հանձնարարություն։ Այ արի, արի ասեմ, ստեղ հանգիս նստի։ Բայց պարոն Վարդանյան, սենց մի քիչ շատ հեշտ է էլի, մի քիչ դժվարացրեք։ Նստի ու մի քիչ մտածի, ուղղ աշխատացրու։ Գիտեմ, քեզ համար այդ բարդ է, բայց պետք է անես համբարձում։ Բայց ինչի մասին մտածեմ։ Դե տարբեր բաներ էլի, տենց։ Քո ուղեղը չինական նասոսների նման է։ Պետք է մեկ-մեկ աշխատացնես, ոչ չլռվի էլի։ Սպեմ միատ չինական նասոսներ աշխատացնեի։ Հետաքրքիր այլի տենանք ոնց աշխատում է։ 96, 97, 98. Մարլավեց Հակոբյան, ես չի գիտե որ դու 100 և ավելի իր անգամ կարողանում ես ձգվես ու։ 99. 100. Պարոն Վարդանյան, կարելի է քայլել, իրար հետ։ Քայլել։ Հավոր մեկ։ Պարոն Վարդանյան, ասում եմ բանը, Սաուլի Եվրոպայի Եվրոպայինք ասում, պեց ծուր Եվրոպայի գերին եք դալ էլի, հակնվել է ոչներս, սանովել է ոչներս, շարժվել է ոչներս, սաղ Եվրոպական աֆիկացվել է ոնցոր։ Բայց դե մեկը մտածել է կերպը մնացել է զարվածքույ հայկական։ Մտածել է կերպը չի փոխում էլի, հետո ինչ կարիք կա, որ հետ փոխի մտածել է կերպը։ Դե հետ ես ոնցոր հերվից եկա էլի, ուզում եմ ասեմ դե Եվրոպա, Եվրոպա, չէ բռնենք միատ, ես մեր վաշտը միատ լավ սենց Եվրո ռեմոնտ անենք, Եվրո ներկերն ու վալիքն է ինձնից։ Հավինք։ Վատմիտ չի գիտես։ Մխոն Վատմիտ կասի պարոն Վարդանյան, որոստը դրա համար ինձ մի 10 օր ոտպուս կա պետք, միատ պոգվեմ էտ այնոյինը կարեմ գամ։ Ահ, այդ մեկը չէ ղավ։ Չէ։ Այդ ամեն ինչը ստեից կարնես, ես քեզ արձակված հերթիկ կտամ, եկնաս կարնես կգաս, բայց դու ասիր, հետո նայի, չասես։ Բայց ստեից ոնց անեմ, դրա համար ես պետի հասնեմ Երևան։ Ինչի, մեր խանդներում չկա շինարյուն։ 111։ Եվ պրինցիպի ասում եմ սենց շատ լավա, թող սենց է մնա, ինչ հայրալ, որ սենց հոգի հարազատ այլ ես հին վիճակը մեզ, չէ։ Պարոն ավագեն թասպա, ձեզ հեռախոսի մոտ ենք անչում։ Ես արդեն ծանոթ բան եք, հա, մեջ գցել արձակուրդի համար։ Շմի։ 112, 115, 114. Հառ տասնը հինք, հառ տասնը վեց, հառ կսան։ Ոստը, ուրեմը ես ստե, դու կտե թեմատիկաների մեջ ըլնեք, հա։ Ձեր թակավոդությունը ստե, դու կտե առանց վիլտը սիգարետ ծխեք, հա։ Ոտներդ կաղգցեք մի քիչ, ես ես ոտպուսք եմ վեգալում գամ։ Հանգած առանցից ոչի բան չանեք, թե չէ սիրտս խիստ վիրավորանք կաբրի։ Դե դավ այդ տղեկին բարևի իմ կոմիս կծի թշերը։ Ես թշերը կծես կա, տղեկի։
Դեռ շատ կարոտացին կլնում կծմել ենք, բա ինչ, մի նաս ջան։ Տղեկ ջան, ոչ ողում եմ, ես պետք է օդպուսկեթ համ։ Հա, սա քուչա չուչե խանվել է իրար կողի չուչեքից է նեղում բան են անում։ Ախո ջան, ինչի՞ դու այդ տղեն ես, որ անպայման դեր պետք է երթա, զանգով չես կրնա դարձելու ձեզ։ Էդ էլ էս իրավացկոտ, բայց դե ես են թեմատիկանա, որ ես պետք է իմ ամբողջ ջան ու ջանդակով ներկա գտնվեմ։ Հա, էդ կարգի հարց է, հա։ Տղեկ, ես էլ ով օդպուսկ վեկալավ, ես էդ օդպուսկը առնում եմ։ Կամ բարտեր կանեմ հորս կալբասի ցեխի պիկանտ ցեղատեսակի կալբասի հետ։ Պրինցիպի պիկանտի տարժի, հա։ Հա, հա։ Սուս ջան, խես տենց։ Չգիտեմ։ Սուս են դա սրանց իտալյան հանգստացնում, ա։ Բայց վատ տղա չգիտես։ Արի չխոսենք, հա, այդ մասին։ Ընդհանրապես կարանք այսօր փակենք գնանք։ Էլ ինչի՞ս ա պետք ստեղ մնալը, եթե մարդիկ չեն ուզում կան դարը սուս չխմեն։ Լավ, թողներ։ Ուրեմն, Բաղդասարյան այդ արձակուրդը քեզ համար է նախատեսել, այսօր պատրաստվի առավոտ գնում ես։ Ո՞նց։ Ես եմ օդուս գնում։ Հա, հա, ակաժներ չես հավատում, չէ՞։ Այդ ես անգամ հավատա, վստահի նրանց, դրա քեզ չեն խաբում։ Շետու պարոն Վարդանյան, ես եմ գնում, հա, օդուս։ Դե արի մա 10 անգամ բացատրի, որ հա, Մակարյան, ինչքան էլ անհետ-հետ հանչում, բայց դու ես գնալու օդուս։ Ջան, ջան, ես կավելացնեի ջան ու ջանդակ։ Բայց ինչի՞ սկզբից չեք ասում, որ ես եմ գնալու, պարոն Վարդանյան։ Վատեր տղի կարավուտից ինչ լավ ծառայում էին։ Հա, բայց նայա, զորավասի պատվի մեջ գցես, շատ չուտես։ Լսում եմ։ Էդ ստես ասում լսում եմ, ես այնց մտարտուն խանածինիկի դուրն է, չէ՞ բացելու։ Բամնից վաղ արդեն տանը կլնեմ։ Բաղի ես վաղ ձեր տունել ուտելու բան չի եղնի։ Ընկերների զանգել եմ, ասել եմ, որ գալիս եմ, արա հոչ են ուրախացե, հոչ են ուրախացե։ Հնարավոր չէ։ Ճոպան ուղի։ Եկուց է տխերշտեղ եկեպ դի էլի ներտամետեղ եմ կորին, որ կեզ չտեսնին։ Ապե կրիզիսը, այսինքն դու մի 10-ով մտար ձեր տուն։ Փախիկ է։ Դու մտի այդ օդպուսնյակը դնցի տա այդ բանձնել է դալդու ծավից։ Մակար ջան, կուրբան քեզ հապեր, որ գնաս իմ տեղը մազ կարգին չարաղաշ կուտես, հա։ Հա։ Հապեր իմ տեղն էլ կուտես, հա։ Արշ կա։ Իմ տեղն էլ բանան կուտես, էլի։ Մեր ապեմ, ես եմ։ Ուրեմն համբարձումի տեղը մեր ուղղատ լավ աննորմալություն կենես։ Քաջիկի տեղի ինտերնետից մեր ուղղատ լավ թարմ անեկդոտ կքաշես։ Վարուժի տեղը կերտած կանից կհրապարակի մեջ տեղը կջված ես սուպերստարի վարուժն եմ սաղիտ բարև եմ գը։ Մխոյի տեղը կերտած չուչի հարցերը գուծես ուսյո։ Բա իմ տեղը ինչ անեմ։ Ինչ պլեն ես ախպեր ջան, ես իսկ սե անի տեմը։ Սիստեմը ասպես գլյուկոզը միացնես կթևիցը կբնի գել, այդպես ինք իրան կերտա արունիդ մեջ, դու էց երեց կսես կպրտել նես։ Պախիկ է։ Հոդար։ Վարդանյան, Մինասյանին որպես պատասխանատու ուղարկում ենք զորամասի կարտոֆիլը բերելու։ Թող հենց հիմա գնա ավտոկայանը տեղի։ Լսում եմ։ Իմացար չէ Մակարին ճամին։ Հա, գիտեմ, գնալուց առաջ տեսել եմ։ Բայց ուր ես գնում։ Գետը կարտոշկա բերեմ,
Ընդդ պատասխանատու են նշանակել։ Հա, յան ինչ ես տենց ուրախ որ։ Ի, դու չիդես որ ես խելարիմ դա պատասխանատու եղնելու համար։ Մինաս, մեքենան քշումա վարորդը։ Այո, իհարկե, մեքենան զորամասի ցանում է միայն ու միայն վարորդը։ Ու շարունակում է քշել միայն ու միայն վարորդը։ Որ հոգնած եղավ այդ տղեն։ Չէ, լտունդիսա ես ինչ չենեմ, եթե ինքը հոգնած եղավ, որ բա դեղնի։ Մինաս գործ չունես։ Անձիկ թվար այդ տղեն չամպին բդի վադեն աշկերից կերևարքից սիվան դերեխը է, բայց դուր կեր տասա։ Մինաս լսի ինչ եմ ասում, բայն եկել քես տարել է, եթե իմանամ դու ես քշել ավտոն։ Հասկացանք, լավ, ուր կեր տաս։ Գնում եմ պայստից փամփուշ տանամ, հեսա գնամ տղերքին վերցնեմ։ Լսել ապ դու գիտենաս, կը մեր զալերի մեջ մակ կա։ Մինաս չես իմանում որ չի թույլատրվում։ Պետք է չկեն, ես առանց մակ կխելերին, պես տխուր երտամ, հա։ Կարելի է տալ մի ադամ քսեմ, մեր համակարգիչը չի գիծել, ի դինամիկի թակը վերցնեմ ու դու տես եսիշ մակ կունենա։ Մինաս, հանգարց էլ այդպես բան չանես։ Որպես դա այդ տղեն ինչ երկեսեմ, բդի երկես աղջան։ Մինաս, դու անուղելի ես։ Մարտեր բերեմ, բարձից, բաղջուրերը մարտյուրից։ Ստանաստինա, ալի վավսա ճանճար։ Դու չես իրեդ երկեսան։ Դու ո՞նց ստացնու։ Այս տեղը չես բերում արա։ Հմտնում ես դարակոս ինչ ուզում 30-ում մի հատ լոզում ես որ ձենս կտրեմ։ Քեզ ո՞վ է թողածա որ առանց հրցնելի մտնես դարակոս։ Այս տեղը լեր հարցնեի այդ տղա։ Յա, ես ի՞նչ Դավիթ փաթը մե իրար։ Մարադեց դիքսիրո նշան է։ Հանգ ստացի գլ ծոսարո։ Ես ինչ ես ցանդ բարձր ծնում ծո։ Առանց հրցնելի նմատում դարակաս դուխ է երնում։ Թող հրցներ տայի։ Դա պիտի ես հարցին ուրիշ մարդ խառնեմ որ կարենամ, հա ճիշտս առաջ տանեմ։ Լավ, հանգստացի մի ոգևորի, մի քիչ չտենք ինչ է։ Եվ որ արի։ Ես ես ի՞նչ թույլ կտաս Գևոր։ Չհասկացա։ Էդ ի՞նչ ձև ես այդպես խոսում։ Գևոր, քեզ հարց կտամ։ Ինչի՞ գմտնես տեղ ու տարակը, բան մանքան ես։ Անուններից այդ քաղաս ծո։ Մեկը բանակ տեղա։ Իմ պահարանը չի եղել, իրա պահարանից են վերցել։ Չեմ դրել գրպանս։ Գևոր, բանակ տեղը մի ադամ արձնայիր։ Դու խո եղած ինչի՞ որ գմտնես տարակը քանես։ Սարչաստով մեկ խայդարակ կենես ծո։ Դենց ես ընկերոջդ պաշտպանում։ Ես ընկերոջը չեմ պաշտպանում, ընկերոջը սխալներ է քսեմ։ Ես ինչ եմ ասում։ Ինձ ոչ ձեռա տալիս, դենց էլ անելու են։ Ես ինչ արդայդություններ կենես ծո։ Եվ որ եդարիլը։ Դու նայ ես քիշերը դրանին չեմ անելու։ Գաշ, բայց ոնց որ վայնի մեքենան չեն կանում, գիտես։ Կկանգնացնենք, հիմա ինչ ձև ուզում ալին սրանք մեզ պիտի տանեն, թե չէ ճանապարհին կբռնեն։ Բայց ես մեր վերջի շանսն ախ։ Ահա։ Ոնց որ մեքենայից են հեռացել։ Դու գնա ինքդ քարի հետը, ինձ որ մեքենա կա կգա սեղավ։
Իշնել պետք է։ Պավտոյի մեջ ծանր բանկը։ Հա, էսա։ Ասրանով ինչ պետք է անես մարդը վատը։ Դե կարող ես Բարիօր, ախ, պելես։ Բարիօր։ Ինչ կա, որ այդ աղջկա այդ ապե։ Արա, ինչ ասեց եվ կանես, քշի։ Արա չէ, անունս Մինաս։ Ձի ասում եմ, հանգիս, մենում եմ։ Ոնց ամեն գրելու ենք, գայլում ենք վստահ, ու չենք